Սրբույս Սարգսյան և Էդգար Ավետյան։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով, իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց ՓԹՏ մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի, բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի, երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։